Մեկ, երկու, երեք, մեկ, երկու, պապա, բում! Այս անգամ մեզ օգնելու է Տիգրանը, իմ լավ ընկերը. Ռամ, պամ, բում, պամ! Մեր պարը Սամբայա, որ աֆրո երաժշտության տակ է. Մեկ, երկու, երեք, չորս! Իսկ մենք պետք է լինենք աֆրիկացիներ, ուժեղ տղեկ, երկու, և ոչ պակաս ուժեղ աղջիկ. Ռամ, պա, պամ, պա, բում, բում, պամ! Գնաց. Դու պետք է սովորես մի հատ նախասել պամ պա պամ պա բում պու պամ, որ սկսես բարելը։ Պարանդեսում նորա թե եղել է։ Բում պամ պամ, մի ուժերի դիշվա բարեմ ասում, բարձ տրո դասական, հա, բում պամ պամ, ռամ պամ, բում պամ, հինգ պամ։ Բրազիլիացով, հա, կարնավալ եւ այլն, բայց մենք փորձել ենք մի քիչ շեղվենք այդ ուղությունից, քանի որ ինքը Ժողովուրդն ա, մեկ աֆրիկական ա։ Փոխեմ թե։ Չէ, խշի վրա դիր ախպերս, 10 սեկունդ հետո կգնաես դու։ Տա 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 տա։ Tam, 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 tam. Բայց ինքը սամբայա։ Մենք սամբա ենք պարում, բայց ոչ սամբայի հիմնական դերասանը։ Հայդի պարը։ Պտտվեց, վերև, ներքև։ Յո, յո։ Բայց ինչի՞։ Դժվար է, չպարողի համար այս պարաոճը։ Չի ասի դժվար։ Տեսակ զրոչը։ Չէ, դժվար չի։ Դժվար չի։ Massa, Armeni e Tigran. Պարոն Կարապետյան, լսում ենք. Ասեմ, որ շատ հետաքրքիր էր երեկով համարը, եւ ինձ շատ դուր եկա, որ Արմեն ջան, դու ցել եք համարը, որ ցե դու Տիգրանն եք պարում, այլ ցույց եք տալի Մասային։ Դա է այս մրցույթի հիմնական խնդիրը, որ չպարողը բարի, եւ դու կարողացաք այս մեվանջումը Իրան առաջ թողնել, որ մենք տեսնենք, թե ինքը ոնց է պարում։ Իսկ ինքը պետք ասեմ, որ շատ լավ պարեց, շատ երաժշտական, շատ ռիթմիկ, բոլոր ակցենտները ճիշտ տեղերում, եւ ինչպես միշտ հմայիր, ապրես։ Գևորգ, շատ տեսարժան համար էր, շատ ողջունել էր այն փաստը, որ երաժշտական բոլոր նյուանսները օգտագործել եք ու շատ տեղին եք օգտագործել։ Շնորհավորում եմ։ Վարդուհին, ես հիացած եմ, ուզում եմ ասեմ բրավո Մաշա, շատ ապրես, եկեք ծափահարենք Մաշային, որովհետև Մաշա, դու ինձ համար այսօր բացահայտում ես, դու կարողացար տղաների այդ հավասար ռիթմի մեջ պարել, դու ոնց ես Արմենին դիմանում, ես զարմանում եմ վարասը, իսկապես, շատ լավ էր, որ կարողանում էր բարդ կոորդինացիոն վարժությունները հստակ կատարել, ցանկացած էլեմենտ լավ աշխատած էր, լավ բեմադրություններ, ընթերնելի էր, եւ կարծում եմ պարանդեսային պարերում եւ իհարկե պարանդես նախագծում առաջին անգամ է, որ երյակով եք հանդես գալիս, եւ դու չես զիջում տղաներին, շատ ապրես, բրավո։ Այո, օրիգինալ է։ Սերգեյ, ես ասել եմ Վարդուհի հետ համաձայն, ոնց ես Արմենին դիմանում չեմ կարող։ Սերգեյ ջան, դու
Mașa, juri, antam nere baz mi-a spus vor du nur pe ietera ines, baiți ima carta se parun de Danielian, ce muzu mai dvar nasel, baiți vaili mașa intesa, vidia ca nu mici pisines. Ce ne zăți vor inți te gasme în dușat nur pe sati mama baza hai tu merinci pe zborul în reanță of care inți ceana ce men. Aveli șot, erevi inți aveli vaili ca nur pe nur pe lem, ne zice ce ne mai. Pare am des la hachită baza hai te nur mașa. E șat, mergi, tigrani. Vor mezi ochneți, zic că ca nici șaci nu e ca lângă șat, hacelier cu etaj. Da, ca o țină, eu n-ai tigranin. E de targele juri, piti hântrem vor gâna hate ca este uchin ieri, cred, ori tancam hântrem. Georg. Ina. Vărtuhi. Ina. Sergei. Ina. Gagic. Ina. Iana Lieria, clav gnahata caner, halgeri herstaditorne, centvoranul vor pe ceam, paiman că viar kel, mașa e varmeni hertaka.